Բարև հայեր ջան, ձեր հետ ինչպես միշտ ես եմ Գև Գեյմսը, ու այսօր մեր մոտ Նոր տարի է, հեսա գնում եմ ժիծիլների հետ տոնենք Նոր տարին։ Ընդ սալյուտներ են պատրաստել ժիծիլները, բան, հեսա մի քիչ ուտելիք վերցնեմ սունդուկից, տանեմ, որ սեղան գցենք, արդեն տոնենք Նոր տարին։ Ըհը, էս ճաշերն է վերցնեմ, վсё, դե հեսա ելնենք տենանք ուր են ժիծիլները։ Ըհը, էս ժիծիլի խինդ է, չի, հա, երևի ինքն էլ հələ պատրաստ չի, պատրաստվում է։ Նայեք, հələ սալյուտի համար ինչ են սարքել ժիծիլները։ Բարև ժիծիլներ։ Բարև, Գևոր։ Բարև, Գևոր։ Հեսա ժիծիլները արդեն տորթեր են դրել սեղանին, բան, թխվածքներ։ Հեսա ես էլ մի քիչ իմ բերած ուտելիքներից դնեմ, հեսա էս մի ճաշը դնեմ, հեսա էս մյուսն էլ ստեղ դնեմ։ Ըհը։ Էս պեչենի ստեղ դնեմ մի քիչ, մի 33 հատ դնեմ։ Ըհը, 32։ Արա, էս ընկավ գետնին։ Լավ, չես խի չի վերցվում։ Լավ, թող մնա ատե, հենց որ սեղանները հավաքենք, էդ է կվերցնենք։ Սա էլի դնեմ, ինչ դնեմ, էլի էս մնացած պեչենին դնեմ, կարտոֆիլը դնեմ, ստեղ մի քիչ։ Կարտոֆիլն է ընկավ։ Բերածս ուտելիքների կեսը գցեցի գետնին։ Վայ, լավ, էս հացը էս զգուշ դնենք, որ չընկնի։ Ահա, լավ է, հացը չընկավ։ Ահա, մնաց սպասենք Նոր տարվան։ Ժիծիլներ, տրամադրությունը ո՞նց է։ Գևոր, մեր բոլորիս տրամադրությունը շատ բարձր է։ Ժող ջան, նայեք, հեսա ժամը 12-ն է։ Հենց 12-ը եղավ, էս սալյուտները հրավառություն ենք անելու ուժեղ։ Հեսա եկեք ցույց տամ ոնց են ժիծիլները սարքել էս մեխանիզմները։ Էս ռիչագի մոտից բան են տարել ռեդստոնով գիծ։ Էս բաներից են դրել, որ ավելի երկար գնա հոսանքը։ Էսա, ու ռազդաչիկների մեջ արդեն բան են դրել, սալյուտները։ Լավ, դե եկեք սպասենք 12-ին։ Ժողովուրդ, նայեք, արդեն ժամը 12-ն է։ Եկեք գնանք, դե սալյուտները արդեն գմփցնենք։ Ժիծիլներ, պատրաստ եք։ Հա։ Դե գմփցնում եմ էսա, ժիծիլներ։ Գնաց։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Ժողովուրդ, հələ նայեք ինչ սիրուն սալյուտ ա։ Հələ կայնեք մի հատ է գմփցնեմ էս սալյուտից։ Ապրեք, ժիծիլներ, շատ լավ եք սարքել էս սալյուտը։ Ժողովուրդ ջան, ես ու ժիծիլները շնորհավորում ենք ձեր 2026 թվականը։ Մաղթում ենք ձեզ ամենալավն ու բարին։ Թող 2026 թվականը ձեր համար լինի հաջողությունների տարի։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։